արդեն տեղեկացրել էինք, այսօր պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետությունում է գտնվում Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Նրան օդանավակայանում դիմավորել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը։ Նա ուղեկցել է Իրակլի Ղարիբաշվիլին Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր, որտեղ դիմավորման արարողակարգով դիմավորել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Դիմավորելու համարաճից Բակա, խումբ։ Հայաստանի վարչապետին զեկուցում է Հայաստանի Հանրապետության պատվոպահակախումբը ի պատիվ ձեր այցելության Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևան չարված է Հայաստանի Հանրապետության պատվոպահակության պետ Մայոր Նիկոլյան։ Դիմավորման արարողակարգից անմիջապես հետո կայացել է նրանց առանձնազրույցը։ Այժմ մեջբերում եմ կատարում Նիկոլ Փաշինյանի խոսքերից։ Վրաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, ողջունում եմ ձեզ Հայաստանում, ուրախ եմ, որ հիմա վերականգնում են բարձր մակարդակի փոխայցարը։ Վրաստանի Հանրապետության մեծագույն վարչապետ, սիրելի Իրակլի, ողջունում եմ քեզ, ուրախ եմ, որ հիմա մենք վերականգնում ենք բարձր մակարդակի փոխայցերը։ Երկու հարաբերությունների օրակարգը մեր շատ լայն է։ Իհարկե COVID-ի դեմ պայքարը նույնպես մեր համատեղ օրակարգի կարևոր հարցերից է։ Մեր երկրների քաղաքական հարաբերությունները ավանդաբար ջերմ են և հիմնված են մեր ժողովուրդների և երկրների պատվական բարեկամության և եղբայրության վրա։ Պատոնո պրեմիեր մինիստրո, պարոն վարչապետ, դիմալուբա մասմին զուբիստույս, շնորհակալություն հյուրընկալության համար, դիտի պատիվ է չեմ թույս ընտաշեխուդրը, ինձ համար մեծ պատիվ է ձեզ հետ հանդիպելը, ճուենի խալխեպ շորից արձվողս, ծալիան չիդրու, մեգոբրուրի, դարամխոտ միզոբլուրի, ուրտերտուբեմի։ Մեր ժողովուրդների միջև, ինչպես գիտեք, բարեկամական կապեր են, ոչ միայն հարևանային։ Չույն ուրտերտուբեմ սաղկունև սիտուլիս։ Չույն մեգոբրովա սաղկունև սիտուլիս։ Մեր հարաբերությունների և բարեկամությունը դարերի պատմություն ունի։ Չսպա մի սատ չույն դա ինտերես է ուլի վարդրում, սոմ խեջի ոտարխմոնը չույտովա, ստարդուզուրովա, կանմիտարևա։ Եվ մենք հետաքրքրված ենք, որ Հայաստանում լինի խաղաղություն, կայունություն, զարգացում։ Իսկ որ ուրտեղ ռեգիոնը։ Այնպես, ինչպես ողջ տարածաշրջանում։ Ասեմ, որ այս այցի ընթացքում Իրակլի Ղարիբաշվիլին այց կկատարի նաև ծիծեռնակապ բերդը, որտեղ հարգանքի տուր կմատուցի Եղեռնի զոհերի հիշատակին։ Իսկ այնուհետև հանդիպում կունենա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արա Այվազյանի հետ։
Reportajul Yerevanits, Hadouk Harvana TV-i համար.